500 գրամ է, 200 դրամով ենք վաճառում։ Մատնաքաշը։ Մի 220 հատ օրը տեղ ենք, 220, 250 հատի չափով։ Հետո դա խանութներն ենք տանում, մի քանի հատ ստեղ կթողնեմ, որ առավոտ մարդիկ կան առնեն, մինչև այն մյուս պարտիան եղնի։ Նայած որ գեղնի вообще չի սպառվի, քիչ, շատ քիչ, որ գեղնի չենք հասցնում մի։ Խանութները մենակ կարող է մի հատ, երկու հատ, հինգ հատ, պատահի 10 հատով մինչև մենակը։ Երկրորդ օրը բերենք, կես կյանով կծախեմ, մարդիկ տանեն, չգիտեմ, կարող նորմալ հաց է, բայց տանեն կարող շեներուն համար կտանեն, թե ինչի համար կտանեն։ Դե ես, ասենք մենակ թախիել եմ, խմորին գործը ես չեմ անում։ Դե փեջին եմ նայում։ Կյանը ես խմորին գործերը գներ, ես հա թախելու գործը։ Հա որ վառվում է, մի հատ անգիր ունիմ, կոյր ունի անունը, այդ վառած հացերը իրան կտամ հիմա։ Սկզբի օրից հա մեր հացին հավանել են։ Չէի պատկերացնի, բայց այդենց եղավ, բախտս բերեց, թե իմ ձեռներից էր, թե ինչեր չգիտեմ։ Նավդի առաջի օրվանից մեր հացին հավանան։ Հնուց այդենց խոսք կա, գսե ձեռների համն էլ կապ ունի, ձեռներն հա, էլի։ Չգիտեմ, թե ձեռներից է, թե սիրովն է, թե բաղադրատոմսն է, էդ էլ չգիտեմ։ Առանց մաղելու 1 գրամ ալուշ չենք լցնի։ Պարտադիր մաղում ենք։ Միքսերը այդքան մեծը չէ, աշխատող չունենք, երկու հոգով ենք, էդ է։ Մենք մեզի համար հաշտ, խաղաղ, քրոջ նման կաշխատենք։ Տանելու ենք, կշռելու ենք, պահանջ չունիմ։ Չմնա էլի հացը։ Հենց այնա, որ մենք մի բան էլ արժեք գցել ենք։ Ժողովուրդը ձեռները չկա, մեծ մասամբ պարտքով են հաց տանում։ Հա, մեծ մասամբ պարտքով են տանում, մարդ կա, երևի նոր տարուն հաց է տարել, հələ փողը չէ տվել, չի կարա մարդը։ Տները հիվանդ երեխեք ունին, մարդ կա, աշխատանք չունի, աշխատանքը շատ չնչին է, հիվանդ են, հազիվ հիվանդանոցները կա, կիմանանք տրութունները, ոչ զենք անենք, ոչ փող կուզենք, ոչ բան, երբ եղնի կտա, չեղավ չի տա, ինչ չենենք, ալուր այս վերջերս էլի է թանկ է, բայց մենք հացը էժենցրել ենք, ստիպված, ավելի լավ է, ասենք էժենցնենք, մարդիկ քիչ կարանան իրանց հաց առնեն, այդ որակի հացը, այդ քաշի հացը 200-ը ոչ միտեղ չկա, բայց տերութան մեռնելով, որ մեր գյուղացիք են, հնարավորություն չունին, հացը պարտքով կտանեն, խեղճիրս չի բան անի, ասենք մարդը կարանա իրան հաց առնե կոնը։ Առաջ եթե երկու հատ կառներ, հիմա երեք հատ կառնի, այդենց է։ Տեսականիներ շատ ունեինք, շատ սիրուն լավ հացեր կեփեինք։ Բայց մեծ մասամբ ժողովուրդն որ ձեռները չկա, տեսականիների հետև չի ընկնի, բայց թե մատնաքաշը իրանց ձեռք ու տար էլի որոշ չափով, չգիտեմ, մատնաքաշի վերասակայնան, տեսականիները, ասենք, պահանջ կա, մեկ-մեկ քուկան գուզեն, մեկ-մեկ հավեսի համար գենենք, մեկ-մեկ չենք ենե, պատվերով գենենք, մեծ մասամբ պատվերով տեսականիները։ Ես եմ։ Մատնաքաշը երևի իրենց ձեռք ու տանուր համար հնարավորություն չունին հաց առնելու, մատնաքաշի վրա ենք, այն է, ախր ձեռք կու տա։ Մեր աշխատանքը հարգի է գնում։ Պարտադիր մեր հարգիրը ժամը ժամին, օրը օրին, պարտադիր մենք հարգիրը կմուծենք, ոչ, ասենք, կուշացնենք, ոչ բան, մեր պարտականությունները լրիվ նորմալ անում ենք։ Տենում ենք վերջում ձեռներս բան չի մնում, ինչ ենք մտածում ենք, ինչ ա մեր աշխատանքի, դենանք է, որ տունը ինքա մի յոլա կտանի մանր մունր։ Դրա համար էլ եկամուտի մեզի քիչ է մնում, էլի, շատ քիչ չնչին բան է մնում, յոլա ենք տանում։ Ամիսը կկա, հարգերուն օրը կկա, հարգերը կտանք, ոչ մի բան ձեռներս չի մնա։ կմտածենք ինչ ենք արել, կսենք լավ, մանր մունր է, տենց տունը յոլա է տարել։ Էդ է։